Kargin Serial. Zerumen bolola. Kargin Serial. Արթնաց իր սիրելիս։ Դու ինձ խապել ես կյանք, դու ասում էիր, որ ես տանը ես միակն եմ լինել։ Ես կս չեմ խապել, պրոստա հանգամանքներն է փոփոխվել։ Ես քեզնից յան եմ տալիս Վարդան։ Միրոպե չեմ, առանց քեզ ես չեմ կարա, սպասի։ Կարգին սերիալ, սիրում են բոլորը։ Կարգին սերիալ, սկսում են չորս հոգի։ Կարգին սերիալ։ Ջեմա, կասես ինչ ա եղել։ Վարդան, ես քանի տարի ա չոտկի քոտունը մաքրում պահում եմ։ Այսօրվա դրությամբ դու մալական ես բերել տունդ մաքրի։ Ի՞նչ մալական, ո՞նց մալական։ Ջեմա, ես խորհուրդ չէի տա այս տիպի շոտկայով մաքրել կերամիչսկի պավեխնստին։ Հեսա։ Նրանք անզեն աչքի համար թողնում են աննկատ խազեր, բայց տարիների ընթացքում նրանք մեծանում և դառնում են, ո՞նց բացատրեմ, որ հասկանաս, տրեշինը պայվլայությա, տրեշինը։ Դու ինձ փոխել ես մալականի հետ, հաջող Վարդան, դեսվիդանի։ Ջեմա, դու շշկրել ես, եսի մալական չի, եսի իմ աղբերն ա։ Վարդան, ես 10 տարի ամաքրում եմ քո տունը, ու դու ոչ մի անգամ չես ասել, որ աղբեր ունես։ Հաջող։ Ադի քեզում աղկացրել ենք ես Մեյդան։ Ես ընդամենը ուզում էի օգնել, Վարդան։ Արդիկ, ես տունը հավակելու մենաշտորը պատկանում է Ջեմային, քեզ ոնց ասեմ, որ հասկնաս, ես տուն մաքրություն ներկերում է մենակ Ջեման։ Բայց Ջեման լավ չի մաքրում կերամիչսկի պավերխնստի։ Արա սպանիր քո պավերխնստիով, հո մենակ դրանով չի, բա կոֆեն, մեր կոֆեն ով ա սարկելու։ Մենք ինքներս կսարկենք։ Ո՞նց։ Շատ հասարակ։ Հիմա սպասենք ու կոֆեն կլնի։ 2 րոպե։ Ադիկ, հարցը ու մենակ կոֆեի մեջ չի։ Վարդան, ես քեզ խոսք եմ տալիս, ես կհոգամ բոլոր հոգսերը։ Ջեման, ինքը 5 աստղանի հյուրանոցի նման all inclusive կնիկ էր։ Մաքրությունը, կոֆեն, ճաշեպելը, խանութ գնալ գալը, սաղիրա մեջ էր մտնում։ Դու Ջեմայի համեմատ Աղվերանին 5 սովետական ռեմոնտով պանսիոնատ ես։ Ես կոֆեն ա։ Չէ, հոպար, տոստերն ա։ Ջեման, գիտես ոնց են ստները մաքրում։ Վարդան, ես քեզ նորից եմ կրկնում, ես կմաքրեմ տները, եթե նեղվում ես, ինձ կարող ես Ջեմա ասել։ Սա էլ քո սուրճը։ Մերսի, Ջեմա։ Չէ, Ջեմայի կոֆեն ուրիշ էր, էլի։ Գիժա, Ջեման էր սարկել ես կոֆեն, ես ուղղակի կոճակը սեղմեցի։ Դե ուրեմն սխալ ես սխմել, ուրեմն այդ կնոպկեն պտի, ոնց ասեմ, մի քիչ Ջեմայոտ սխմեիր։ Ինչ ես խոսում, Վարդան, կոֆեն մնում է կոֆե, ինչ տարբերություն, ես եմ սեղմել կոճակը, թե Ջեման։ Հոպար, տոստ ուզում ես։ Արձիկ։ Այո։ Ես քեզ տեսնում եմ։ Ես էլ քեզ եմ տեսնում, Վարդան։ Արձիկ, Ջեման 90 կիլոանոց անտեսանելի փերի էր, գալի մաքրում գնում էր, ու ես իրան չէի տեսնում։
Լավ, ես կաշխատեմ ավելի թափանցիկ լինել։ Եթե դժվար չի։ Ես քեզ տենում եմ։ Տապացարվում եմ, արդան։ Ես զուգարանում եմ։ Ադի քեզ չէ։ Միս բարկոն 2010-ն ա եկել։ Սոֆա։ Վայդ ստեղ ես, այդ ինչա հետևում ես ինձ։ Սոֆա, ես քեզ ընդամենը մի անգամ եմ կենակցել, իսկ դու ինձ արդեն կես տարի ա։ Ուզում ես ասել, ձանձրացնում եմ քեզ։ Ուզում ես ասել, որն ա, ասում եմ։ Սոֆա, հասկացի, մեր մեջ ամեն ինչ վերջացած ա։ Ես քաղաքում լիքը տղա կա, որոնք կերազային, որ դու իրանց բալկոնը բարձրանայիր։ Սոֆա, քեզ ուրիշ բալկոն կտի։ Գիտես, տենց մի հոգի կա։ Շատ լավ ա, բալկոն ունեն։ Իր անունը Անդոյա, ինքը բարմեն ա, ինքը ինձ միշտ կոկտեյլներ ա հյուրասիրում ու միակ մարդն ա, որ ծիծաղում ա իմ կատակների վրա։ Ահա, ժամ ու արա իրան։ Բա ամո, չի ես իրան առաջինը ժամադրեմ։ Սոֆա, ամոթը ուրիշի դոշակներից հոտ քաշել է։ Իր ժամադրելու մեջ ամոթ բան չկա։ Բայց ես ինչ մեղք ունեմ, որ քեզանից տենց լավ հոտ ա գալիս։ Սոֆա, ես արդեն անցյալի մեջ եմ, ապագայի հոտը Անդոն ա։ Դրա համար գնա ու վռազ Անդոյին քաշի քթերդ։ Kargin serial, հետում են բոլորը, Kargin serial, սիրում են բոլորը, Kargin serial. Այ ջեմա, ջեմա, ես ինչ արիս դու մեզ ա։ Հածի կես ինչ հոտ ա։ Այս բուրմունքը կոչվում է առավոտյան քամի։ Աշկիս ես քամին սովետաշենից հապչում։ Արա գնամ քնեմ չներվայնանամ էլի։ Մարդան, դու քնած ես։ Ես կեղտոտ չորեն եմ հավաքում։ Ոտքով բերանիս հարվածեցիր։ Իսկով ասեց, որ ես քնած էի։ Վերջ, այլևս այսպես չի կարող շարունակվել։ Ինչ ես նեղվում է, ծեծուտելը տղու ամրը։ Վերջ, Վարդան, այլևս ես ժեման չեմ։ Իմիջանով ջեմը քո պատճառով գնաց։ Ում, իմ, ես ինչ եմ արել։ Ուղղակի ես նրան ներկայացրեցի որակի իմ չափանիշները, որոնք նա չկարողացավի կատարածել։ Իսկ քանի որ դու առանց նրա չես կարող ապրել, մեծ լկստված երեխա, ես կգնամ նրանից ներողություն կխնդրեմ եւ նա կվերադառնա։ Դե որ դու չես կարող ի կատարածես, թողի կգա ու ածի։ Ասա ինձ, որտեղ է նա ապրում։
չգիտեմ։ Լավ, հեռախոսի համարը գիտես։ Չգիտեմ։ Լավ, գոնե գիտես նրա ազգանունը, Վարդան։ Չէ։ Վարդան, քո ամբողջ կյանքը կախված է այդ կնոջից, և դու նրա մասին ոչ մի բան չգիտես։ Չեմ անդրած էր ավտոմատ ռեժիմի վրա, գալի մաքրում ու գնում էր։ Լավ, գոնե ինչ-որ մի բան գիտես նրա մասին։ Արա, սպասի, հիշեցի, ինքս մի ավտոբուսով էր գալի։ Ահա, ինչ ավտոբուսով։ Են դեղին Բագդաններով։ Վարդան, դեղին Բոգդանի փաստը ինձ հնարավորություն չի տա գտնել Ջեմային, ուրիշ ինչ-որ բան գիտես, թե չէ։ Արա, լավ, հիշեցի, ստուց հետո գնում էր ինչ-որ մեկ երկիչի տուն էր մաքրում։ Որ երկիչի։ Ես շատ իմանամ։ Եկ այս գիշեր, վարենք բոլոր մոմերը։ Սոֆա իմը դրա վախտը չի։ Արման Հովանիսյան հասցեն արգիշտի 405։ Շնորհակալություն, Սոֆա։ Վարդան, ուղիղ ժամը 5-ին Նոնան պետք է գա Արամիկի հետևից, և Նոնան պետք է Արամիկին վերցնի այնպես, ինչպես որ հանձ ներեր, նողացած, սանրված և հագնված։ Այսինքն ուզում ես լվանամ Արամիկին։ Քո տերմինոլոգիայով ասած, պետք է լվանաս։ Ինչ որ լվանամ պրծնեմ, վզից են հոտով յոլկեքից կախեմ։ Մի վարկյան, եթե դու ծաղրանքի ես արժանացնելու այս ամեն ինչը, ես չեմ գնա Ջեմային գտնելու։ Աշկիս քեզ հիշեցնեմ, հա, սպիտակ նասկու ստիլը։ Ես գնացի Ջեմային գտնելու, ու հիշի Վարդան, ուղիղ 5-ին Արամիկը պետք է պատրաստ լինի։ Արման Հովանիսյանի դրան մոտ տեսախցիկներ են տեղադրված, հետևից կմտնես։ Անպայման հետդ երշիկ վերցրու, Արմանի դոբերմանը շատ է սիրում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ 5-ին։ Անդոն համաձայնա։ Ինչ անդո։ Էն որ այսօր առավոտյան խոսում էինք իր մասին այդ տղան։ Բա որ Անդոն համաձայն է, իմ մոտ ինչի մարես եկե։ Չգիտեմ ինչ հագնեմ։ Էս բլուզկան վատը չի, ուղղակի այն լորերի հաղորդավարուհին էլ է հագնում։ Հետո։ Գնում եմ քո ննջասենյակ, լրիվ հանվեմ ու մերկ պարկեմ քո անկողնու մեջ։ Կատակ եմ անում, գնամ ես բլուզկան հագնեմ, տեսնեմ ոնց է։ Բայց… Հետ ով էր, ընկերուհիդ։ Չէ, Անդոյի ընկերուհին։ Ես ինչ ա դեմքը տարա։ Հեծանիվի ցեպն էր փչացել, սարկում էի։ Արա, այդ հեծանիվի ցեպը դեմքով էի սարկում։ Ընկի առաջ քեզ գնում ենք լվանալու։ Հոպր չես սարքի հեծանիվի ցեպը։ Հոպր այսօր Մոյշի կա, Խադավիկ չի։ Գնացինք։ Արա, ինձ ոնց չլան, որ ես լակոտը գնում եմ լողնալու։ Հա, հիշեցի, Արամիկ, լողանալու։ Ոնց է շորիկս։ Լավնա, պրոստը մի քիչ շուխուրջի ա։ Ոնց թե շուխուրջի։ Դե չացող էլի։ Ես քեզ հասկացա։ Ո՞ւր։ Գնամ փոխեմ, այն մյուսը ավելի լրակյացա։ Արամիկ, դու ինչի դուշի տակ չես։ Հա, վայ։ Կարգին սերիալ։ Սիրում են բոլորը։ Կարգին սերիալ։ Բարև, Ջեմա, այդ ես եմ, մալականս։ Ես եկել եմ, որպիսի ներողություն խնդրեմ, ես ներողություն եմ խնդրում։ Եղավ, մերսի, հաջող։ Ջեմա, արի վերջ տանք տարաձայնություններին և միավորենք մեր ուժերը, չէ որ մենք երկուսս էլ սիրում ենք Վարդանին։ Բա ոնց, ես աշխատում եմ հենց սիրո զգացմունքից դրթված։ Ջեմա, խնդրում եմ, իմ մոտ շատ ծանր իրավիճակ է, իմ ամուսնությունը քայքայման եզրին է, իմ գործերը լավ չեն, և ես ստիպված ապրում եմ իմ եղբոր տանը։ Մի մարդը խմող է, փող չի աշխատում, դրա հետ միասին դավաճանում ենց իմ քրոջ հետ, իսկ ես ուրիշի զուգարաններն եմ մաքրում։ Դու հաղթեցիր։
Վարդան Կարագյոզյանի առանձնատուն։ Լսում եմ ձեզ։ Պրիվետ, ադիկ, Սոֆանա։ Ոնց են այդտեղ գործերը։ Ահա, այստեղ է, մի րոպե։ Ադիկն է։ Մերսի։ Ադիկ, խոսացիր Ջեմայի հետ։ Այո, իհարկե, ես հիմա Ջեմայի հետ եմ։ Իսկ Արամիկը պատրաստ է։ Հա, մնացել է պոլիշ անեմ։ Բայց Ջեմայի հետ պայմանավորվեցիր։ Դեռ բանակցությունների փուլում եմ։ Հիշում ես, չէ՞ Վարդան, ուղիղ ժամը 5-ին Արամիկը պետք է պատրաստ լինի։ Հա, ինքը հիմա արդեն պատրաստ արխային։ Ադիկ, ես քեզ հեսա կզանգեմ։ Ոնց է շորիկս, Վարդ։ Սպասի, Սոֆա, չես տեսնում Արամիկը լրիվ տկլոր բալկոնում վազվզում է։ Տենց հայելի, երբ որ ես էի նույնն անում, ինձ շանտեղ չէիր դնում։ Արամիկ, արի լներս։ Էդ ինչ էիր ընդի անում, արա։ Չորանում էի։ Ես չես լողաց, է։ Մազերս սաղ տաուտ է, մազերը չես լված, է։ Դու մոռացել էիր ասել, որ պետք է մազերս է լվամ։ Արամիկ, ես մի բան էլ էի մոռացի ասեի։ Ոնց եմ ես քեզանից զզվում, արա։ Հասկացա։ Ջեմա, ես մալական չեմ, ապա մի նայի, ես ինչ թուխ եմ։ Լսի թուխ, կլմ էդ վեդրով դուստեղ։ Ա, իսկ ույն։ Բայ մամա ջան։ Ջեմա, կո մեջքը ցավում է։ Քո բախտը բերել է, որ դու ինձ չես վրընդել և ես դեռ այստեղ եմ։ Քո բախտն է բերել, որ ես քեզ չեմ վրընդել ու դու լստես։ Ջեմա, ես բուժեղ պայր եմ և սերտիվիկացված եմ որպես մերսող։ Ինչ։ Ու այն, որ ես քեզ կօգնեմ ազատվել այդ մեջքից, հավերից։ Ապա մի նստիր այստեղ, ապա մի։ Նայի ձեր մեր չգցես, հա։ Ես սաղ կյանքս մաքուր ապրած կնիկ եմ եղել։ Ջեմա, ես քեզ վերաբերվում եմ որպես իմ մեծ քրոջ։ Շատ մեծ։ Հոպար, արդեն 4-ից կես է։ Ու ինչ։ Գոնե միջև ինքը կհասցնես, ես գալս դու կկապես։ Ես կայֆավատ ես լնում, հա։ Ես գարտուկը կապեմ, վերջնեմ, հելնենք բալկոն, խոսանք։ Ես շորերով ես շատ ապուշ տեսք ունեմ։ Արամիկ, դու լուբոյ շորով էլ ապուշ տեսք ունես։ Դու ինձ խեղտում ես, հոպար։ Արամիկ, երբ որ ես քեզ սկսեմ խեղտելը, դու կհասկանաս էդի, հավատա ինձ։ Դու մասկիները սխալ ես հագցրել։ Հեսա, որ հելնենք բալկոն, այդ մոմենտով է կզերուցենք։ Արեսի, ոնց էին կապում եք։ Վարդան։ Այս շորը քեզ բեսանց սազում է։ Չէ, ես երևի զանգեմ ու Անդոյին ասեմ, որ չեմ գալու ժամադրության։ Բայց ինչի։ Հագնելու բան չունեմ, ես իմ հակազը չի համապատասխանում իմ ներքին աշխարին, համ էլ շատ թափանցիկ է։ Հա դե լավ էլի թափանցիկ, սաղ ներքին աշխարը տերևում է։ Դու ինձ ձեռս առնում ու չես էլ փորձում օգնել ինձ, որ ես գտնեմ իմ ոճը։ Ես հիմա Արամիկի ոճի վրա եմ աշխատում։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ քո կյանքը նման է լեփ-լեցուն երթուղային տաքսու։ Ես մտա քո կյանք ու մնացի ոտքի վրա, որտեղ բոլոր տեղերը զբաղված էին։ Բայց դու մի կանգ առ չէիր գնում, դու շուտ այս մտի ինչ ա ծլնեիր։ Խնդրում եմ, եւս մի կանգ առ։ Չէ, հենց հիմա ինչ ու գնա Անդոյի մոտ։ Գուրջ ա մի քիչ կամաց, հա, գոմի դուր չի։ Արամիկ, ես ինչ ես անում։ Ես զուգարան եմ ուզում։ Բա շորին է դու ես անել։ Որտև ես մեկ-մեկ փուստ եմ տալիս։ Վախտին հեր այդ փուստ տվածներ ես այսօր այսքան չէի տանջվի։ Ահ, ինչ լավ է։ Ահա։ Ահ, ինչ լավ է։ Ահա։ Ջեմա, դու պիտի սարուշկեքս հարթուկեիր, ոչ թե այս ջահելը քեզ։ Ես խենթանում եմ ձեր բոլոր երկերի համար, Արման։ Կարգին սերիալ, սիրում եմ բոլորը։ Կարգին սերիալ։
Aramik'e patrast e? Ուր է Aramik'e? Ով, քո այն անհաջող շարունակություն ես կյանքում? Ինչ ես խոսում, Վարդան, Aramik'e ուր է? Վերջ անգամ տեսել եմ տքնոջ զուգարան վազելուց. Արդեն ժամը 5-ն է ու հուսով եմ Aramik'e պատրաստ է. Նորա, հասկանում ես. Բարև, մամ ջան. Ես ինչ սիրուն այմ տղեն այսօր. Իմ փողկապը Վարդան ապարի մոտ է. Այդ փողկապը Տրուսիկի հետ շատ է սազում. Երբ ես մեծանալու Վարդան? Շնորհակալություն Վարդան, դու բարձր պահեցիր իմ պատիվը Նոնայի մոտ. Այդ այդքան էլ դժվար չէր ու այդքան էլ բարձր չէր. Դու ասա Ջեմայի հետ պայմանավորվեցիր? Ջեմայի հետ շատ հեշտ չէր, բայց մենք պայմանավորվեցինք, մենք կատարեցինք աշխատանքի բաժանում. Նա մաքրելու է ամեն ինչ, բացի կերամիկիսկի պավերխնստից և զուգարաններից. Պլյուս ես շաբաթական 2 անգամ նրան պետք է մասաժանեմ. Հա, ու մեկ էլ Ալման Հովանիսյանը մտածում է, որ ես Ջեմային. Հիմա Ջեման վերադառնում է? Ահա, Ջեման վերադառնում է. Ես ինչ լավ է. Իվարքյա, դու լացում ես Վարդան? Ո՞վ է լացում, արա։ Դու լացում ես Վարդան։ Վարդան։ Ջեման վերադառնում է։ Ես մենակ ես եկել։ Անդո, աղբեր ես։ Անդոն չեկավ ժամադրության։ Աշկիս այսօր Անդոն քեզ չի քշե, դու դրա համար որոշել ես էլի մարժուտք են նստես, հա։ Բայց ինչի ես դու այդքան բիրտ Վարդան։ Բա ինչ ես սպասում մարժուտք ու շոֆերից։ Ախ, ինչ միայնակ եմ ես, ինչ դժբախտ եմ ես։ Մի բան կխմես։ Թու ին կխմեի։ Որի բանայի գալու էիր, կարն էի։ Բայց հիմա մենակ վիսկի կա։ Շնորհակալություն Վարդան, ես համոզված եմ, որ Արտոն քեզ չեր փոխարինի։ Արտո՞, բա այդ տղան Անդո չէր, ես խապում ես լավ տղեկին։ Աշկիս դու ես կանգարում իրճար, արագացա որկուր։ Ասիք կամա ծարա, գոմի դուր չի։ Կարգին սերյալ, հետում են բոլորը։ Կարգին սերյալ, սիրում են բոլորը։ Կարգին սերյալ, ես կեզ տելում եմ։ Դա բացարվում է Վարդան, ես զուգարանում եմ։ Աշկիս կեզ հիշես տեմ, հա, սպիտակ ղասկու ստիլը։ Արամիկ, ինչ լավ է։